Amentarii հարյուրավորուսանողներ Հայաստանի բրիտանական խորհրդում հանձնում են միջազգային քննություններ։ Կազմակերպությունն իրականացնում է նաև մասշտաբային ծրագիր ուղղված հավասար հնարավորությունների ստեղծմանը, որի շրջանակներում նախորդ տարի մեկնարկեց «Պար առանց սահմանների» ծրագիրը։ Հայաստանում աշխատող միջազգային կազմակերպությունների աշխատանքը շարունակում է ուսումնասիրել Մավել Քեշիշյանը։ Ձեզ սպասվում է հետաքրքիր հարցազրույց գրասենյակի ղեկավարի հետ։ Իսկ ես հիշեցնեմ, որ հանդիպելու ենք հաջորդ ուրբաթ։ Հաջողություն և հաճելի հանգստյան օրեր։ Որ բնագավառներում եք հիմնականում աշխատում։ Մեր հիմնական առաջնահերթային ուղղությունը դա անգլերեն լեզուն է, անգլերեն լեզվի դասավանդումը, տեստավորումը եւ անգլերեն լեզվի ուսուցիչների հետ աշխատանքը, վերապատրաստումը։ Երկրորդ կարևորագույն ուղղությունը դա մշակույթն է։ Ինչու են այս երկուսը կարևոր, քանի որ լեզվի իմացությամբ միայն կարող ես հաղորդակցվել այլ երկրների հետ, և լեզվի միջոցով կարող ենք մենք աջակցել մեր Հայաստանում և այլ երկրներում գտնվող երիտասարդների իրենց կարիերայի, իրենց կրթության հետագա նպատակները իրականացնելու համար, և մշակույթի միջոցով մենք կարող ենք նաև մերձեցնել մշակույթները, երկրները իրար հետ, և դա այն վստահելի ոլորտն է, որտեղ մարդիկ պատրաստ են համագործակցելու անկախ երկրների միջև եղած հարաբերությունների։ Արդյոք բրիտանական խորհրդի Հայաստանյան մասնաճյուղը սպասարկում է նաև այլ երկրի քաղաքացիներին։ Տարբեր երկրներից կարող են այստեղ գալ և հանձնել քննություններ, օրինակ Իրանից ունենք մեծ քանակությամբ հաճախորդներ, ովքեր այստեղ հանձնում են IELTS-ի քննությունը։ Բացի դրանից մասնագիտական քննությունները կան հատկապես հաշվապահների համար քննությունները, որոնք բավական մեծ հետաքրքրություն են առաջացնում և գնալով աճում քանակը մարդկանց։ Միջազգային սերտիֆիկատ են տալիս։ Այո, դա տալիս է ACCA և CIMA։ Արդյոք համագործակցում եք Հայաստանի Հանրապետության կառավարության հետ և ինչ ճյուղերով։ Բնականաբար համագործակցում ենք, դա մեր առաջնահերթային ուղղություններից մեկն է։ Կոնկրետ կրթական ոլորտում բազմականակ ծրագրերի շրջանակներում կցանկանայի նշել հատկապես միջին մասնագիտական ոլորտում կատարած մեր ծրագրի, իրականացրած ծրագրի մասին, որը բավական մեծ ազդեցություն ունեցավ, և այդ ծրագրի արդյունքում և նախարարության աջակցության շնորհիվ մենք կարողացանք երկու մեծ համագործակցություն ստեղծել Հայաստանյան երկու քոլեջների և Մեծ Բրիտանիայի երկու քոլեջների միջև, որոնք մինչև այսօր շարունակվում են։ Կանգլերի դասընթացներ չեք կարող։ Մեծ Բրիտանիայի Պաշտպանության նախարարության ֆինանսավորմամբ այսօր մենք անգլերեն կուրսեր ենք դասավանդում Արտակարգ իրավիճակների նախարարությանը։ Անցյալ տարիներում մենք նաև ուժային տարբեր կառույցներում ենք տրամադրել նմանատիպ տրեյնինգներ և լեզվի դասընթացներ, և ելի պետք է այն շարունակական լինի։ Ինչ է փոխում ձեր կազմակերպությունը Հայաստանում։ Նախ, մեր կազմակերպությունը հնարավորություն է տալիս ծանոթանալ Մեծ Բրիտանիայում իրականացվող տարբեր նորարարական մոտեցումների մասին։ Մշակույթի ոլորտում աշխատում ենք բնականաբար մշակույթի նախարարության հետ բավական սերտորեն, և կուզեի նշել մեր վերջի ծրագրերից մեկը, որը անում ենք համատեղ նախարարության հետ և Մեծ Բրիտանիայի դեսպանատան հետ, դա մեր ներառական պարային խմբի ստեղծումն է։ Առաջին անգամ ստեղծվել է հիմնական բարային թատերական խումբ, որտեղ նաև մասնակցում են հաշմանդամություն ունեցող մարդիկ։ Դա համագործակցությունն է մեր փոքր թատրոնի և Կանդուկոյի միջև, Կանդուկոն առաջատար կազմակերպություն է Մեծ Բրիտանիայի, որը հենց ինքն է հիմքը դրել այդ ներառական պարային խմբի, և դա մեծ հաջողություն է, որ նրանց հետ միասին մենք կարողանում ենք այսօր համագործակցել, և մտածում ենք նաև մեր այս նորաստեղծ պարային խումբը Մեծ Բրիտանիայում ինչ-որ մի ֆեստիվալին ներկայացնելու։ Այսինքն դա հնարավորություն է թե Մեծ Բրիտանիան բերելու Հայաստան, և թե Հայաստանը ներկայացնելու Մեծ Բրիտանիայում։ Մի փոքր խոսենք ծրագրերից։ Ինչ ծրագրեր կան մոտ ապագայում սպասվող, որ բրիտանական խորհրդը պատրաստվում է իրականացնել։ Անգլերենի ոլորտում նշեմ, որ կան մի շարք հետաքրքիր միջոցառումներ, որ մենք նախատեսում ենք։ Մենք ամեն տարի միշտ բերում ենք դրսից բավական հայտնի ինչ-որ մասնագետ, լեզվի մասնագետ, և այս փետրվարին նորից պլանավորում ենք հրավիրել նմանատիպ մասնագետ, որը մեր ուսուցիչների և տարբեր կրթական հաստատությունների համար տարբեր միջոցառումներ կիրականացնի, տարբեր դասընթացներ կանցկացնի։ Բացի այդ, պատրաստվում ենք մեր ամառային ճամբարին մյուս տարվա համար, որը խոստանում ենք, որ կլինի ավելի հետաքրքիր, և փորձում ենք ներգրավել նաև տարբեր մշակութային կազմակերպություններ այդ ծրագրում։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Դե, շնորհակալություն։